Հայաստանը աշխարհակ քաղաքական կարևոր նշանակություն ունենալով իր ողջ պատմության ընթացքում եղել է ժամանակի հզոր տերությունների շահերի բախման դաշտը։ Հայաստանի եւ Արցախի համար այս դժվարագույն շրջանում Սփյուռքի դերը մեզ համար անգնահատելի է, եւ այս օրերին շատերը ուղևորվում են Հայաստան, որպեսզի մեր արցախաբնակ հայրենակիցներին թեև ութիկունք լինեն։ Արցախայության խնդիրներով մտահոգված եւ հատուկ նպատակով Հայաստան ժամանած մեր հայրենակիցներից մեկն է հասարակական գործիչ, բարերար, հաջողակ գործարար, Up for Armenia համաշխարհային համահայկական ուսանողական կոալիցիայի, Հայ Մայրեր, Հայ Մանուկ, Հայ Գլոբ, Հայ Միասնական Մտավորականության եւ մի շարք այլ կազմակերպությունների հիմնադիր նախագահ Դավիթ Մնացականյանն է։ Վերջինիս այցի գեր նպատակն է անձամբ հանդիպել Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, հասկանալու համար, թե ինչ պայմաններում է ցանկանում ապրել եւ ինչ ցանկություն ունի Արցախահայը։ Դավիթ Մնացականյանը ելակետի հետ զրույցում նշեց, որ անձամբ է ուզում տեսնել, թե Հայաստանի Հանրապետությունը ինչ քայլեր է ձեռնարկում Արցախցու բարեկեցիկ կյանքն ապահովելու համար, եւ վերջինս նշեց, որ հումանիտար օգնություն է տրամադրելու մի շարք հայրենակիցների։ Դավիթ Մնացականյանը երկար տարիներ է ինչ տեղափոխվել է Միացյալ Նահանգներ։ Վերջինս այն միակ հայն է, որ Սպիտակ տան դիմաց Հայոց ցեղասպանության 100-ամյակին ընդառաջ 8 օր շարունակ հացադուլ է արել այն պահանջով, որ Միացյալ Նահանգները ճանաչի Հայոց ցեղասպանությունը։ Մեզ հետ զրուցում Դավիթ Մնացականյանը նշեց, որ պատահական չի այս մեծերը դեպի հայրենիք։ Ինչպես ինքն է նշում, 8 տարեկանից մինչև Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելը Եռաբլուրի բոլոր գերեզմանաքարերը մաքրել է, եւ ասում է, չկար մի քար, որ ես լվացած չլինեի։ Եվ այդ ամենը տեսնելով ես որթեգրել եմ մի նպատակ՝ ապրել եւ արարել հայրենիքիս համար։ Ապրիլյան քառորյա եւ 44 օրյա պատերազմների ընթացքում էլ վերջինս իր թիմի եւ մեր մյուս հայրենակիցների շնորհիվ ահռելի օգնություն է ուղարկել մեր տղաներին։ Մեր զրուցակցին է պատկանում Up for Armenia համաշխարհային համահայկական կազմակերպությունը, որն իր մեջ մի քանի ծրագիր է ներառում. համահայկական ուսանողական կոալիցիա, Հայ Մայրեր, Հայ Մանուկ, Հայ Գլոբ, Հայ Միասնական Մտավորականություն եւ այլ ծրագրեր, որոնք մեծ գործառույթ են կատարում աշխարհի ցանկացած կետում գտնվող հայի համար։ Մեզ հետ զրուցում Դավիթ Մնացականյանի մասին իր տպավորությունները հայտնեց վերջինիս կոլեգան, Աննա Նուրիջանյանը, նշելով, որ եթե Դավիթի տեսակից շատ լիներ, աշխարհի երեսին միայն խաղաղություն կլիներ։